Արարատի այս տեսարանով կարելի է ժամերով հիանալ։ Եթե չլինի Մասիս քաղաքի աղբավայրի գարշահոտությունը, այս խնդիրը եւ դրա լուծման փնտրտուքները տարիների պատմություն ունեն։ Մի տարի չի, երկու տարի չի, շարունակում ենք, ես ներքի չընկեր նա 18 շենքում։ Իրիկվա կոմը վարվում համհոտն անգրում, համել այդ բանը ծուխը մրմուրը գալսանը թափում է դները։ Հոտը ծուխը հասկանա՞ք։ Իրա, ես իմի արդեն բանա, խեղտոցը հնարավոր չի։ Հիմնարավոր չի բան ամառ ապանան են, պատուհան բացել։ Հոտը ծուխը հենց ինքը թույն է, մեր օրգանիզմին ա վնաս, ընտանիքի անդամներին, երեխաներին, բոլորին ա վնասվում ա։ Տասնամյակներով կուտակված աղբը թեթև քամուց ու արևից հրկիզվում է, գարշահոտությունն ու ծուխն էլ Մասիսից մայրաքաղաքի հասնում մինչև Շենգավիթ վարչական շրջան։ Համայնքը պատրաստակամ է եւ պարտավոր է աղբավայրը փակելու։ Ահա որ վտանգավոր ծուխ է եւ չես կարողանում ուղակի քո պատուհանը բացել մի եկրոպե այդ ժամերին կամ դուրս գալ քայլելու։ Բացի դա, հարակից բոլոր դաշտերը գյուղատնտեսական նշանակության վայրահողեր են եւ այդ աղբավայրից առաջացած ծուխը, գազը եւ այլն ըստեյության փոխանցում է այն բույսին, որը որ մենք հետագայում օգտագործում ենք որպես ծնունդ։ Պատրաստակամ են, բայց լծակներ չունեն։ Դեռևս 1999-ին քաղաքապետարանը 4.9 հեկտար հողատարածքը վարձակալությամբ 99 տարով տվել է Մասիսի բնակարանային կոմունալ տնտեսությանը, ընդամենը 58,000 դրամով։ Պայմանագիրը ըստեյության կնքվել է երկու եղբայրների միջև, մի եղբայրը եղել է այդ պահին պայմանագրի կնքման պահին գործող քաղաքապետը, մյուս եղբայրը սեփականատերը բնակարանային կոմունալ տնտեսության։ 2013-ին կողմերի միջև կնքվել է մեկ այլ պայմանագիր, որով ևս մոտ 8 հեկտար հողատարածք է տրվել վարձակալությամբ, այս անգամ 210,000 դրամով։ Երբ որ ուսումնասիրում ես, պայմանագիրը խայտարակ վիճակ է, այսինքն համայնքը որովից է լծակ չունի, այնտեղ իրականացնելու ստուգում նորմատիվ որովից է պահանջ դրված չի։ Այստեղ էր դատարկվում անգամ մայրաքաղաքի աղբի մի մասը, մինչև ավականին իր որոշմամբ արգելեց այլ համայնքներից Մասիս աղբ բերելը, թեպետ վստահ չեն, որ արգելքը գործում է։ Երկար ժամանակ փնտրում ենք դոնոր կազմակերպություններ, չունենք կազմակերպություն, բանավոր խոսքում ասում են, որ Մասիսի աղբավայրը որպես բիզնես պրոյեկտ, հա, աղբի վերամշակումը դա ոչ շահավետ է եւ դրա համար չեն ուզում գումարներ դնեն։ Մասիսցիների համար աղբավայրի առաջացած ոչ սանիտարական վիճակն անտանելի է դառնում, հատկապես շոկ եղանակին։ Մեր շենքի դիմասնա ընդդեմ ծուխը միշտ գալիս։ Տահա չոտա, բանավան դառավոտ եւ երեկոյա։ Հա կինա տեղափոխել ենք մնա, մենակ այդ բանը կտրվի։ Աղբավայրը փակել է նաև քաղաքային իշխանությունների ցանկությունն է։ Հիմա խոշորացված համայնքի աղբն այլ տեղ են տանում, մինչև հասկանան, ինչպես վարվել քաղաքում գործողի հետ։ Այսօր նորից սկսում են գործընթաց, առաջարկել շահագործող կազմակերպությանը հրաժարվել աղբավայրի պայմանագրից, հանուն Մասիս խոշորացված համայնքի, հանուն յուրաքանչյուր բնակչի առողջության, եթե ոչ կստանանք մերժում կամ չենք ստանա պատասխան, արդեն կմտնենք դատարան պայմանագիրը լուծելու պահանջով։ Երբ պայմանագիրը լուծվի, հողով կփակեն հեկտարներով աղբակույտերը, կանխելու տարածվող հոտն ու անդադար հրդեհները, բայց հասկանում են, բնապահպանական առումով այն խնդրի լուծում չէ, տոննաներով աղբը պետք է վերամշակվի։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։